Մեկ շատ բան։
Բայց ընդհանրապես ոչ այդ կարողացել եմ ասել, բայց նաև կարելի դիտարկել, որ եթե մի բառություն երկաժամանակ ես կատարում, եթե սա բառը եւ ածխումը համարեմ մի քանի օր մարմնովելով կարողացան ռեկոմենդացիա սահմանել եւ այսքան զանգանափակել, բայց դա հնարավորություն է սահմանել չէ, հետագայում նախաձեռնել նույնիսկ կարող եմ, մի քիչ ինչու՞ է նույնիսկ շատ բացառիկ եւ անհարին, բայց պատրաստում ունի մեկ տարով 10 գնես ռեկոմենդ սահմանել, եկապային պատրաստեն ինձ է սահմանել, ինձ հայտակտել եմ, որ պատրաստանները դեռ չեմ ստացել, բայց ինձն է ստացել։ Մոհամեդ ջան, մի բան խնդրեմ, դու կարող ես նո մոտավորապես ես պատմել կամ ասել, թե գրքում գինեսի ռեկորդների գրքում ինչ է նված քո ռեկորդի մասին, այդ ծառայության մասին։ Ոնց է նշված։ Ուրեմն ես երբ ներկայացրել եմ, նշել եմ, որ ռեկորդը մենք սահմանել ենք հայ եւ երկրի ժողովրդի ցեղասպանության հիշատակը նվիրված այդ հիմա դիմաց գրած է գնացել։ Գրքի մասին դրանք են ապրում որոշում, թե քո ինչ են գրելու։ Հիմա գրվել է թե չի գրվել։ Աշխատել այդ արկայի գրված կարո՞ղ ես մոտավորապես ասել, թե ոնց է գրված։ Կայքում գրված է, ուրեմն հետեւյալ նախադասությունները, այսինքն զարգացման նախարարը, ով է սահմանել որ երկրի ներկայացիչը եւ որտեղ են կոնկրետ սահմանել ռեկորդը եւ ներկայացնել թե ինչ համարը ռեկորդը սահմանել։ Այսինքն բառացի կարող ես ասել 1915-ականի ցեղասպանության նշան ու չէ, այդպես չի նշված։ Ոնց նշված է, որ հայ եւ երկրի ժողովրդի ցեղասպանության հիշատակին նվիրված։ Այդպես։ Որովհետեւ 1915 թվականի կարծում եմ պետք է համաձայնվեք, որովհետեւ ոչ միայն հայ ժողովրդի կազմած կորուս, որը 5 միլիոն հայ ժողովեցին, այլ նաեւ այլ ազգեր, ասորիներ, հուններ, երկուներ նույնպես այդ այդ պատճառը, որ չանում իրական և անդրանիկը միավորվեցին և պայքարեցին ընդհանուր դշնամուրը։ Եվ նաև հիշեք, որ 2014 թվականին այդ ամենը նորից կրկնվեցին, նույն կարելի ասում եմ ձևալու։ Բայց անդրադառնանք կոնկրետ ռեկորդներին, եթե կան ինչ-որ հարցեր, ուղղակի ես պատասխանեմ։ Գինեսի ռեկորդ սահմանելու համար ձեզ գտնում է տարբերանշանը օգտագործելու իրավունք, այդպես է չէ՞։ Այո։ Պատրաստվում եք օգտվել այդ հնարավորությունից։ Ճիշտ ասած, այդ տարբերանշանը օգտագործելու համար նաև ֆինանսական հնարավորություն են առկա, որովհետև իրանք եթե հնարավորություն տալիս են օգտագործել, նաև դու պետք է տպում անվճարես։ Մի խոսքով նաև նույնպես կարելի ասել գինեսի գրքի ռեկորդները վերածվել են բիզնեսի, որովհետև երբ մենք ռեկորդը պատրաստում ենք, դրանք առաջարկում են հետագա տարբերակները, ասում են, եթե ցանկանում եք ձեր ռեկորդի պատասխանը ունենալ 3 օրում, դուք պետք է վճարեք 550 եվրո։ Իսկ եթե ցանկանում եք ռեկորդը տեղում գրանցվի, ապա պետք է դատավոր հրավիրեք նորմալից, իսկ դա նույնպես արդեն ֆինանսների հետ կապված եւ ավելի մեծ ֆինանսների հետ։ Ճշգրիտ չեմ կարող ասել որքան, բայց մեծ ֆինանսների հետ կապված, բայց կա նաեւ առաջարկ տարբերակը, դա կարող է արդեն 8-ից 12 շաբաթում ես պատասխանել։ Իսկ հնարավոր է ավտոռեկորդներ սահմանել ու մարդիմաց։ Այսպես ասեմ, ուրեմն նույնպես նմանատիպ հնարավորություններ ունենք ձեռքում են, կազմակերպում են այդպես շոուներ, կարելի է մի քանի մարդիկների, ովքեր որ կարող են հնարավորության ռեկորդը սահմանել, կամ դրանք, ովքեր որ կարծում են կարող են, մի խոսքով դրանց հրավիրում են եւ ոչ որ ֆինանսական արգելք են ելնում եւ կարող են հրավիրել ռեկորդը։ Ապա ինչ որ մեկը ունի վճարի եւ իրեն ռեկորդ չի մնալու։ Չէ, նման բան չի։ Հաջորդ ռեկորդը, ճիշտ ասած, իմ համար շատ կարևոր է դրոշակ բառության ռեկորդը սահմանել, իմ համար նույնպես այն նշանակություն ունի,
ինչի որտեղ ուզում եմ ազգային դրոշով այն, այսինքն այսի ֆուտբոլ կհատնեմ, որը ազգային դրոշով կլինի, մի խոսքով այն ուզում եմ սիմվոլի նշանակություն ունի, բայց դրանով չեմ սահմանափակվելու, ասում եմ ներքա այն պատրաստեմ, նույնիսկ առանձնահատկելու, դուք գնացեք այգովը ամեն արդյունքը, իսկ երկնապատակը այն է դառնալ գինեսի դիպքում շատ ռեկորդների դերում, միգուցե ունի դառնալ առաջինը, ճիշտ այն միջայտ ամենը անուն արին է հնչում, բայց հիմա ոչ չկա սահմաններ և այս ռեկորդը գրանցելուց հետո ես լայնացել հասկացել եմ և իմ մեջ վստահություն եմ ընտրել, որ հետագա հաջողություն եմ։ Ինչ ոքեր ենք հետ աջակցում, մարզվելու հետ կապված ես ինքսն աշխատում, մարզի չհարկանություն, ու մարզի չել եմ աշխատում, սպոխով բավել եմ շատ վաղուս, 10 տարեկանից, մինչև այսօր մարզում եմ։ Իսկ ռեկորդի հետ կապված ես մեր շնորհակալություն հայտնեմ դեր ընկերներին, որ բարի սպորտի շնորհակալություն հայտնեմ, քանի որ երբ մենք նյութերը ներկայացրել ենք երեսի դեպքին, նյութերի հավաքան գերման հետ կապված հարցերը բարի սպորտի շատ է օգնել, իսկ նյութերը հարկավորը մոտ 8 պահանջներ կատարել երեսի դեպքի, այդ թվում ուզում շնորհակալություն ներդրողներին, քանի որ նրանք գործունեն նույնպես մեծ է, գնեսի ռեկորդների գրանցելու համար, քանի որ երբ մենք ներկայացնում ենք նյութերը, նաև ներկայացնում ենք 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 ներկայացնում ինչ է կատարվել ռեկորդի օրը, ինչի համար է ռեկորդը սահմանել, նրանք մանրամասն որը հարցերը ուղղում են։ Իսկ մեկ տարվա կպրվածքով, այս միջև տարեվեր պետք է մնանք այդ 10 ռեկորդները։ Ճիշտ ասած, 2016 թվականին ընթացքում է։ Ես ուրեմն հիմա հայտնվել եմ, հիմա պատասխանեցել եմ, ինը ուղղը սպասում եմ դեռ, ճշգրիտ չի դեռ երբ պատասխանի, քանի որ այն դու հայտերը, որով ես խոբել եմ, այդպիսի ռեկորդը չկա, ես ինձ դեռ պատասխանի։ Եվ մնում է, որ նրանք պատասխանեն, բայց շատ բարդ վաղուցան ռեկորդներ եմ մտածել, ունիսկ որ ասեմ, ինչ որտեղ ունիսկ թվա, թե բժշկության տեսանկյունից, թե ֆիզիկական մարդկային ունակությունների տեսանկյունից անհնարին կա որ թվա, քանի որ ռիսկը նույնիսկ մեծ է, ուրեմն ասեմ ինչի համար, քանի որ այդ ռեկորդը, որը մտածում եմ, որ պետք է սահմանեմ, ուրեմն եկելով չինացի Շաոյան մարզադպրոցի մանախ, այսպես ասեմ, ով ուղղակի պատին հենվելու օգնությամբ, մեկ ձեռքի վրա, մեկ մատով այդպես մնացել է, բայց ես այդպես չեմ ուզում անեմ, ես ուղղակի ուզում եմ այդպես երկու մատերի վրա ուղայած դիրքում ժնգալությունը կատարեմ, այդ բանությունը անելուց հետո աշխարհը միակ մարդը կդառնամ։ Իսկ դրանում ինքս չեմ սահմանափակվում, որ ուզում ինչ-որ գաղափարներ ունեմ և հետաքրքիր ռեկորդներ ենք սպասում։ Իսկ այդ գաղափարները ինչպես են ձևավորվում, ինչ-որ ուսումնասիրությունը ես կատարում, ինչ-որ ասենք երկրորդ ուսումնասիրում։ Չէ, ուղղակի այդ մտահղացումը քեզ մոտ առաջանա, բայց հետո դու հետ ակտիվես, տեսնես որ միջև քեզ ինչ-որ մեկը դառնա։ Դե ասեմ, որ մենք որ շեշտեցին Շաբյան մանախը, Շաբյան դպրոցի մանախը, նա ինչ-որտեղ արդեն կարելի է ասել, ինչ-որ գաղափար տվել է, բայց տվել առաջան ռեկորդը արդեն ինքն է այդ։ Դե դրա վրա մազում եմ, շատ լավ առաջանա։ Մի ձևս գրքում չի գրվել այս ռեկորդը մասը։ Կայքում կա, բայց ինքը պատրաստում է նաև դաղափոխելքի, թե միջև այդ կարող է ինչ-որ մարդիկ երանգից ռեկորդը։ Դե ապագայից ավելովը չխոսենք, թե ով ինձ ռեկորդը երանգից ռեկորդը։ Իսկ եթե նոր ռեկորդ պատրաստվի, ասնա որ ռեկորդը սահմանվի։ Գիրքը դեռ պատրաստ չէ, ի հրատարակված նոր գիրք։ Ահա վերջը նրան։ Բարո, վերջը դեռ։ Այո։ Իսկ եթե դեռ քիչերը ֆակտորեն իրենց դեռ չի հրատարակել, պետք է նոր ռեկորդներ սահմանվի, որը պետք է ապեն այդ դեպքում։ Դե եթե նոր ռեկորդ սահմանվի։ Եթե։ Բայց ասեմ, այս ռեկորդը կարելի է ասել մոտ 3 ժամ։ Այսինքն, ոչ մի բան չի։ Ոչ մի բան չի։
Să vă mulțumim pentru vizionare.